Սիրելի անձրևա պարծ և անձրևա պախ ընկերներ, բարի երեկով, ինչպես Սրբազան հայրը ներկայացրեց, ես քաղաքագետ Էդգար Էլվակյանն եմ, ձեզ հետ և ձեզ պես մեկը այս մերօրյա ազատագրական պայքարի մասնակիցներից։ Երբ որ Սրբազան պայքարի անունից մեր կազմակերպությունը Այկան նախագիծը հրավեր ստացավ բանախոսելու, մենք ինքներս մեզ խոստացանք, որ մեր խոսքը կլինի փաստերի վրա հիմնված, բայց ոչ անհոգի, և կլինի մասնագիտական, բայց ոչ անհասկանալի։ Ձեզ համար մի մասնագիտական գաղտնիք պիտի բացեմ, մեր երկրում երկու խումբ մարդիկ կան, որոնց խաչը ժողովրդական լեզվով ասած ծանր է։ Սրբազանը թույլ չի տա ստել, մեկը անշուշտ Աստծո սպասավորներն են, որովհետև անաստվածության և հոգևոր անգրագիտության դարում շատ դժվար է քարոզել Աստծո խոսքը։ Երկրորդ խումբ մարդիկ, ում խաչը ծանր է, կամ ոնց որ ասում են, ում հացի մեջ աղ չկա, երևի գուշակեցիք արդեն, մենք ենք քաղաքագետներս, որովհետև ինչպես աստվածային ճշմարտությունը մեր օրերում հասու չէ շատերի ականջներին, ախորժելի չէ շատերի ականջներին, այնպես էլ քաղաքագիտական ճշմարտությունները շատ հաճախ չեն ընդունվում։ Բայց ամեն դեպքում ես այսօր ձեր օգնությամբ մի քանի քաղաքագիտական ճշմարտություններ կբացահայտեմ։ Եվ կսկսեմ մի թվից, որը 85-ն է, 85%։ Փորձեք գուշակել ինչի մասն է խոսքը, իզես ձեզ կասեմ, որ մեր օրերում 85%-ը բավականին բարձր հավանականություն է։ 85%-ը այն հավանականությունն է, սիրելի հայրենակիցներ, որով ատելություն տարածող և ավերիչ հեղափոխություններին հաջորդում են պատերազմներ։ Ուրեմն նորից կրկնեմ այս քաղաքագիտական դառը ճշմարտությունը։ Ատելություն տարածող և ավերիչ հեղափոխություններից հետո 85% դեպքերում լինում են պատերազմներ, ըստ որում ոչ թե մեկ պատերազմ, այլ մի քանիսը։ Հետևաբար Հայաստանի ներկայիս դեֆակտո իշխանությունները դեռ 2018 թվականից իրենց ծագման օրվանից են պատերազմ բերող և մեր ժողովրդի վզին պատերազմներ ու պարտություններ փաթաթող։ Ձեզ մի պատմություն պատմեմ այդ օրերից, 2018 թվականի օգոստոսն էր, պատերազմ բերող իշխանությունները դեռ շարունակում էին ծպտվել ժողովրդի իշխանությունը լինելու ստի տակ, և այդ օրերին բարեկամներիցս մեկը ինձ հարցրեց, թե պատերազմ բերող իշխանության պարագլուխը որ պարագայում հրաժարական կտա, 2018 թվականի օգոստոսն էր։ Ես պատասխանեցի, որ հաստատ ոչ հայրենասիրական դրդապատճառներից ելնելով, ընդհակառակը, պարզիորեն Աստծի մի դաժան իրականություն, Աստծի թուրքերը կգան կհասնեն Գորիսի մատույցներին, ինքը հրաժարական չի տա, հույս չունենաք։ Եվ ցավոք ևս մեկ քաղաքագիտական դառը ճշմարտություն սրանով իրականացավ, այս տարիները դա ապացուցեցին։ Իսկ այս տարիների ընթացքում իրենք ամեն ինչ անում էին թիրախավորելու համար հայրենի գիտնականներին, առաջին հերթին քաղաքագետներին և թշնամի երկիրը ուսումնասիրած մասնագետներին, որպեսզի ինչպես աստվածային ճշմարտությունն են փորձում լրացնել, այնպես էլ կարողանային լրացնել գիտական ճշմարտությունը, հալածելով մասնագետներին, որովհետև մենք մասնագետներս, ինչպես և Աստծո սպասավորները, մեր ժողովրդին ասում ենք ճշմարտություն, միմիայն ճշմարտություն և ոչինչ ճշմարտությունից բացի։ Ինչ է ասում ճշմարտությունը այսպես կոչված սահմանազատման և սահմանագծման մասին։ Մի շատ պարզ բան, չկա որևէ սահմանազատում և չկա որևէ սահմանագծում։ Այն ինչ այսօր տեղի է ունենում Հայաստանում, այն ինչ այսօր տեղի է ունենում Տավուշում,
Ինչ դեռևս սпасում է Հայաստանի մնացյալ մարզերին, ոչ սահմանազատում է եւ ոչ էլ սահմանագծում, այլ պատերազմ բերող իշխանությունների կողմից հայկական հողերի հանձնում թշնամուն։ Այն հողերի, որոնք 30 տարի պահվել են հայ զինվորի եւ հայ սպայի արյան գնով։ Այն կահավորված առաջնագծի, որը 30 տարի պահվել է հայ զինվորի եւ հայ սպայի արյան գնով։ Ըստ որում սարվում է նաև այն նպատակով, որպեսի ապագայում հեշտացվի նոր հողերի հանձնումը, ասելով, որ 30 տարի բանակ ու առաջնագիծ չի եղել։ Ուրեմն պատկերացրեք լկտիության եւ սանձարձակության աստիճանը։ Քո ձեռքով հանձնես 30 տարվա ընթացքում պահվածը, կահավորվածը եւ հետո ասես, որ 30 տարի դրանք չեն եղել, դրա համար նոր բաներ պիտի հանձնեն։ Նման լկտիության, նման հակահայության կնախանձեին նույնիսկ Թուրքիայում գտնվող մերօրյա Թալյաթի վաստակները։ Նման ոչրագործություն հայ ժողովրդի հանդեպ էլի եմ կրկնում կնախանձեին ամենամեծ հայասպան դահիճները։ Թուրքիայում այսօր ապրող մերօրյա Թալյաթի վաստակները կարող են սրանց մոտ գալ եւ վերապատրաստում անցնել։ Եթե իհարկե հենց իրենք չեն սրանց Թուրքիայում վերապատրաստել եւ ուղարկել կապել մեր ժողովրդի ջանին կրակ։ Լավ, ուրիշ ինչ է ասում քաղաքագիտական ճշմարտությունը սահմանազատման եւ սահմանագծման մասին։ Արդեն հասկացանք, որ որևէ սահմանազատում եւ սահմանագծում չկա, այլ կա հողերի հանձնում։ Իսկ ո՞րն է իրական սահմանազատումը եւ սահմանագծումը։ Ասեմ, իրական սահմանազատում եւ սահմանագծում լինում է միայն այն ժամանակ, երբ երկրները արդեն իսկ հաղթահարած են լինում հիմնարար քաղաքական խնդիրները, որոնք տասնամյակներ շարունակ եղած են լինում իրենց միջև։ Դրանք հաղթահարելուց հետո նրանց միջև գոյանում է բարի դրացիական ֆոն։ Խնդրում եմ հիշել այս արտահայտությունը՝ բարի դրացիական։ Եվ այդ ֆոնի պայմաններում նրանք պայմանավորվում են երկուստեք շահերը հաշվի առնելով, երկուստեք իրականացնել սահմանազատում եւ սահմանագծում։ Հիմա եկեք հասկանանք ինչ է կատարվում մեր դեպքում։ Մեր դեպքում կատարվում է այն, որ Գորիս կապան ճանապարհը անցնում է Թշնամուն։ Հայաստան մտնող միակ գազատարը անցնում է Թշնամուն։ Կիրանց գյուղը, Շուռնող գյուղը երկու կես են լինում, պատարելով մարդկանց իրավունքներն ու բնականոն կյանքը։ Ոսկեպար գյուղը թողնել են ոսկեպարցիները նման դաժան ճշմարտության համար, բայց բրդուճի պես երկու կողմից պատվում է Ադրբեջանով։ Ներքին հանդ, Խնածախ, Առավուս գյուղերը, Ուտականը, Շորժան հայտնվում են հայաթափման վտանգի առաջ։ Տիգրանաշենն է հայտնվում թուրքերի կողմից գրավելու վտանգի առաջ։ Այս ամենը վկայում է այն մասին, որ գործ ունենք ոչ թե սահմանազատման եւ սահմանագծման հետ, այլ շատ կներեք, հայկական հողերի հանձման ընդունման ակտ է տեղի ունենում երկու կողմերի Թալյաթի վաստակների միջև։ Ես հիշեցի, որ սահմանազատում եւ սահմանագծում լինում է երկու կողմի փոխադարձ շահերը հաշվի առնելով։ Հիմա եկեք Սյունիքից էլ հենց սկսենք։ Սրբազանը նոր է վերադարձել Սյունիքից։ Գորիս կապան ճանապարհը Ադրբեջանի ո՞ր շահին է հարկավոր։ Այդ ճանապարհը նրանց չի կապում որևէ այլ պետության հետ։ Չի կապում նրանց վերահսկողության տակ ժամանակավորապես գտնվող Նախիջևանի հետ։ Այդ ճանապարհով նրանք չեն կապվում Սյունիքի մարզի տարբեր բնակավայրերի հետ, որևէ ապրանքաշրջանառություն ուղևորող փոխադրություն չկա։ Գորիս կապան ճանապարհը Ադրբեջանի ո՞ր շահին է հարկավոր։ Ընդամենը մեկ շահին՝ հայերին վատություն անելու շահին։ Իսկ եթե կողմերից մեկը ունի մյուսին վատություն անելու շահ, այն ինչ բարի դրացիական ֆոնի եւ այն ինչ սահմանազատման ու սահմանագծման մասին է խոսքը։ Տիգրանաշենը նրանց ինչին է պետք։ Տիգրանաշենը չունի որևէ ցամաքային կապ
Ժամանակավորապես Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող Նախիջևանի հետ։ Ինչ են անելու Տիգրանաշենով։ Գալու են Մոշախպյուրի Սուրբ Կարապետ եկեղեցու մոմ վառեն եւ մեղքերի թողություն խնդրեն։ Թե հայաթափելու են գյուղը եւ սարի վրա էլ գրեն Շիրակո Շագայիթ Ադրբեջան, ոնց որ Սովետի ժամանակ էին գրել։ Ավակ սերնդի մարդիկ կհիշեն այդ ճանապարհով անցնելուց հայրը նայում էին Շիրակո Շագայիթ Ադրբեջան, սրտները տրակում էր։ Այսինքն հայկական գյուղը հայաթափելու, Երևանի առաջ պլացդարմ ունենալու եւ հայերի սիրտը մխկտացնելու, տրակացնելու նպատակ ուշահ ունի Ադրբեջանը։ Ու այս պայմաններում էլ ինչ բարիդրացիության մասին է խոսքը գնում։ Այս պայմաններում կա միայն թշնամություն, որը իդեպ խոստովանում են նաեւ պատերազմ բերող իշխանությունները, որ անգամ եթե մենք ամեն ինչ անցնենք, թուրքերի ասած ամեն ինչ անենք, միևնույնն է, էլի կարող է պատերազմ լինել։ Այսինքն ընդունելով հանդերձ, որ կա պատերազմի վտանգ, իրենք ոչ թե երկիրը ամրացնում են, այլ հանձնում են նորանոր տարածքներ, այսինքն պատերազմի շեմին էլ ավելի են թուլացնում երկիրը։ Նման բանի էլի եմ ասում, կնախանձեին նույնիսկ Թուրքիայում այսօր գտնվող Թալյաթի վաստակները։ Սիրելի հայրենակիցներ, ամեն անգամ, երբ մենք հայրենասեր հայ մարդիկ խոսում ենք երկրին պատոհասող այս աղետների մասին, մեր ուղեղը անընդհատ սղոցում է մի և նույն հարցը. ինչու և ինչպես այսպես եղավ։ Մենք քաղաքագիտական որոշ ճշմարտություններից խոսեցինք և դեռ կհասցնենք խոսել։ Անհնար էր որոնքների, այդպիսի խոսք կա, եթե Աստված մեզ հետ է, ով է մեզ հակառակ։ Քաղաքագիտական ճշմարտությունից էլի կխոսենք, բայց ուզում եմ, որ Աստվածային ճշմարտությունները նաև չմոռանանք, հասկանալու համար, թե ինչու ենք այս վիճակին։ Իսկ Աստվածաշնչից լավ որևէ այլ գիրք չի կարող բացատրել իրական մարգարեի և խաբեբայի տարբերությունը, լավ առաջնորդի և դավադիր վարձկանի տարբերությունը։ Ուրեմն կարդանք Աստվածաշունչը ինչ է ասում։ Լավ հովիվը իր կյանքն է տալիս ոչխարների համար, իսկ վարձկանը, որ հովիվ չէ, և ոչխարներն էլ իրենը չեն, երբ տեսնում է, որ գայլը գալիս է, թողնում է ոչխարներին և փախչում է, և գայլը հափշտակում է նրանց ու ցրում, քանի որ վարձկան է և ոչխարների համար հոգ չի անում։ Սա է Աստվածային ճշմարտությունը, որը գալիս է շարունակելու քաղաքագիտական ճշմարտությունը, որ մենք ունենք ոչ թե ազգային առաջնորդություն, այլ վարձկաններ, և հենց այս վարձկանական դավադրությամբ տեղի ունեցան Արցախյան վերջին երկու պատերազմները, հենց այս վարձկանական դավադրությամբ ժամանակավորապես հայաթափվեց և հանձնվեց Արցախը, հենց այս վարձկանական դավադրությամբ է, որ հողեր են հանձնվել Վայոց ձորում, Տավուշում, Գեղարքունիքում, Սյունիքում, և շարունակվում է այս վարձկանական ընթացքը, որտեղ իրականում չկա ազգային առաջնորդություն, այլ երկրի իշխանությունը զավթած վարձկանություն։ Իսկ ինչ է ասում քաղաքագիտական ճշմարտությունը լուծումների մասին։ Իսկ լուծումներ ես ձեզ հավատացնում եմ, որ կան։ Լուծման առաջին քայլը պատերազմ բերող իշխանությունների հեռացումն է, ըստ որում, ուզեմ շարունակել Սրբազանի միտքը, որ այդ հեռացումը չպիտի տեղի ունենա ատելություն տարածող և ավերիչ մինոր հեղափոխությամբ։ Այդ հեռացումը տեղի է ունենալու ճշմարիտ ազգային ազատագրական պայքարի միջոցով, որին առհասարակ ընդունակ են կուր, հավատավոր, բյուրեղացած, մեկ սիրտ և մեկ հոգի կազմող խմբերը։ Սա լուծման առաջին քայլն է, հաղթական ազգային ազատագրական պայքար։ Լուծման երկրորդ քայլը համահայկական համազգային ներուժի կենտրոնացումն է և երկրի կառավարչական պատասխանատվության ամբողջ ծանրությունը, ամբողջ բեռը արհեստավարժ պրոֆեսիոնալներին
վստահելը։ Մեր երկրի թիվ 1, բայց ոչ միակ մարտահրավերը անվտանգայինն է։ Եվ այլ մարտահրավերը կարող են լուծել միայն պրոֆեսիոնալները, ինչպես դա եղել է Արցախյան առաջին հաղթական պատերազմի ժամանակ, եւ ինչպես դեռ լինելու է ապագայում։ Հավերժ հիշատակ այդ պատերազմում ընկածներին։ Ցավոք սիրելի հայրենակիցներ, մեր խնդիրները չեն սահմանափակվում անվտանգայինով։ Ես կթվարկեմ ևս մի քանիսը, ոչ թե ձեզ վհատացնելով, այլ մեր շարքերը ավելի զգաստացնելու և ավելի կուր դարձնելու համար։ Այդ խնդիրները շատ են, ինչպես օրինակ ժողովրդագրականը, մեր ազգը չի շատանում, քչանում է, հասարակության հոգևոր բարոյական դաստիարակության հարցերը, ռազմավարական զարգացման տեսլականի ձևակերպումը, կլիմայական փոփոխությունները, որոնք 100 տարի անց սպառնում են հայկական լեռնաշխարհին անապատասումով, այսինքն այն տարածքին, որտեղ մենք բնակվում ենք։ Եվ իհարկե, ազգային կառույցների շարունակական հաջորդականությունը, եւ ամենակարևորը, սա ձեզ դուր կգա, պետականությունը այնպիսի հիմնադրույթների վրա կառուցելը, որ ապագայում մեկ ընդմիշտ բացառվի Հայաստանում ևս մի Թալյաթի վաստակի վերարտադրությունը։ Այս խնդիրները ևս, ընկերներ, հասու են միայն պրոֆեսիոնալների լուծմանը։ Ես և գործընկերներս, լինելով մեր ոլորտի մասնագետներ և հավատալով խնդիրների պրոֆեսիոնալ լուծման տեսլականին, դեռ 2020 թվականի նոյեմբերին հիմնեցինք հայկական նախագիծ կազմակերպությունը, հավատալով, որ մեզ սպասող ճանապարհը երկար և բարդ է լինելու։ Անկեղծ կլինեմ և կասեմ, որ այդ ժամանակ հասարակական լայն շրջանակների մեջ առանձնակի խանդավառություն չկար այն ամենով, որ մենք անում էինք, ոչ թե որտեղ մեզ չէին վստահում, այլ գործին։ Շատերը համարում էին, որ ամեն ինչ արդեն կորսված է, իսկ ոմանք ընդհակառակը, որ բոլոր հարցերի լուծմանը 5 է պակաս, իսկ իշխանությունը փողոցում գծած է։ Մեզ մի խանգարեք, սիրելի գիտնականներ, թողեք գնանք վերցնենք այդ իշխանությունը։ Ասում, մրջունները մինչև այսօր սարքում են, մինչև այսօր այդ իշխանությունը փողոցից վերցնում են ոմանք։ Մեր երիտասարդ գործընկերներով, որոնցի շատերը այսօր այստեղ են, մեզ հետ են ներկա են, և կուզեի նրանց նույնպես կոտեպնդենք և ծափահարենք։ Ասելիքիս իմաստը ձեզ ևս խանդավառելն է և մեր հաջողության պատմությամբ կիսվելը։ Մեր հաջողությունը ունի ընդամենը մեկ գաղտնաբար։ Հավատ։ Հավատ նրա հանդեպ, որ մենք ապրողներս, մեզնից յուրաքանչյուրը, պարտականություն ունենք ընկածների հիշատակի առաջ։ Հավատ առայն, որ եթե ոչ մենք, ապա ոչ մեկը ուրիշը իզորու չէ լուծելու մեր առջև ծառացած խնդիրները։ Հավատ առայն, որ մենք պատասխանատու ենք ինչպես մեզնից առաջ ապրած հայկյան սերունների հանդեպ, այնպես էլ մեզնից հետո ապրողների հանդեպ։ Հավատ առայն, որ պաշտպանության բանակի զինծառայողները սեպտեմբերի 19-ին զրկված լինելով սննդի ջրի վառելիքի պայմաններից, եթե պաշտպանության բանակի այդ զինծառայողները նման պայմաններում չեն նահանջել և տվել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատմության միգուցե ամենահուսահատ, բայց ամենապատվախնդիր ու ամենաարժանապատիվ մարտը, եթե նրանք դա արել են պաշտպանության բանակի այն 167 զինծառայողները, որոնք այդ 24 ժամվա փառահեղ մարտի մեջ իրենց կյանքը պատարակեցին, չեն նահանջել,
Նա անջը մեր կողմից կնշանակի դավաճանություն նրանց հիշատակի առաջ, խոնարում նրանց հիշատակին։ Հավատ առայն, որ 4 երկար ու ձիգ տարիներ շարունակվող ազատագրական պայքարի դժվարությունները ոչ թե պետք է մեզ ընկրկեն, այլ գոտե պնդեն, որովհետև եթե Աստված մեզ հետ է, ով է մեզ հակառակ, հաղթանակը ի վերջո մերն է լինելու։ Եվ հավատ առայն, որ բոլոր ժամանակավոր դժվարություններն ու անհաջողությունները ոչ թե մեր դատավճիռն են, ոչ թե Աստված միառասը մեր գերեզմանափորն են, այլ մեր ուսուցիչը, մեզ սովորեցնողը և մեզ առաջ մղող խորհրդատուն։ Եվ վերջապես, մեզ առաջ է մղել, և առաջ է մղելու հավատն առայն, որ Սասունցի Դավթի ոգին հայազգի մեջ կենդանի է, ապրում է, և Սասունցի Դավթի ոգին դեռի զորու է լինելու մեր թշնամիներին, սաստել, զգուշացնելով, որ մեկ է չլնի գագվր Սասնա, եթե մեկ էլ գագվր մզի, թե դու զենք վերցնեք վերմզի, քարսուն գասխոր հորում ըլնեք, թե ճաղացի ջոշ քարի տակ, տելնի ձեր դեմ Սասնա Դավիթ, տելնի ձեր դեմ թուր կեցակին։ Հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված։ Հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված։ Հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված։ Հաղթանակը մերն է լինելու, ձեր ցավը տանեք։